Որոտանի գյուղապետը ձերphpակալվել է։ Նրա բնակարանից հայտնաբերվել է զենք զինամթերք։ Խնչական կոմիտե, որը Որոտանի գյուղապետի աշխատասենյակում եւ բնակարանում հետախուզություն է կատարել, որի ընթացքում բնակարանից հայտնաբերվել են զենք զինամթերք, որոնց ձերբերման եւ պահելու օրինականությունը ստուգվում է։ Խնչական կոմիտեն տեղեկացնում է, որ Որոտանի գյուղապետը ձերphpակալվել է։ Այժմ դեսենք ներկայացնում խնչական կոմիտեի հաղորդագրությունը facebook.com կայքի աջքեջի arawot.com օգտատերոջ 2021 թվականի հունիսի 10-ի օրինական կաշարկ թե Գորիսի համայնքի ղեկավարը համաձայն չէ Մեր տարության հարաբերակման արդիվ նախապատրաստված նյութերով հարուցված է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում քննվող քրեական գործով իրականացված մեծացավալ քննական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում հաստական տվյալներ ներկայերբերվել այն մասին, որ Սյունիքի մարզի Գորիս համայնքի ղորտան բնակավայրի ղեկավարը 2021 թվականի հունիսի 20-ին անցկացված խորհրդարանական անդրադույթներին ընդառաջ նույն յուղի բնակիչների հետ կազմակերպել է հանդիպումներ, որոնց ներկայ է գտնվել նա Արուշ Արուշանյանը, որը Տանի գյուղապետը բնակիշներին առաջարկել է սոցիալական օգնություն ստանալու համար դիմումներ ներկայացնել Գորիս համայնքի ղեկավարին, երաշխավորելով, որ դրանք կբավարարվեն։ Արդյունքում 31 անձինք ներկայացրել են դիմումներ, որոնք Գորիս համայնքի ղեկավարի աշտոնակատարի 09062021 թվականի որոշմամբ բավարարվել են։ Պարզվում Բա է, որ նշված դիմումատերերի մեծ մասը Բորոտանի գյուղապետի ընտանիքի անդամներն են։ Միևնույն ժամանակ տվյալներն են ձեռբերվել, որ Բորոտանի գյուղապետը որոշ քաղաքացիների հ նշյուն դրամադրելու դեպքում պետք է մասնակցել նշված ընտրություններին եւ քվեարկել Հայաստան դաշինքի օկտեին նկատյուննանալով որ քրեական գործով ձերբերված հաստական տվյալները խորհրդարանական ընդությունների հետ առաջ Գորիս համայնքի ղեկավարի պաշտոնակատարի որոշմամբ բնակիցների սոցիալական աջակցություն տրամադրելու դեպքերը առերևույթ ապառնակում են նաև ՀՀ քրեական օրենսգրքի 154-րդ հոդվացի առաջին եւ երկրորդ մասերով նախատեսված ինտերակաշարք տալու եւ ստանալու հանցագործությունների հատկանիշներ ըստ 2021 թվականի հուլիսի 8-ին Հայաստանի հարաբերական քրեական օրենսգրքի 154-րդ հոդվացի առաջին եւ երկրորդ մասերով հարու որը ըստ քնչական եթեկայության ընդունվել է Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության վարույթ, ՀՀԿԾ եւ ՀՀԿԿ քննիչների կազմի ձևավորվել է քնչական խումբ։ 2021 թվականի հուլիսի 9-ին խուզարկություններ են կատարվել Որոտանի գյուղապետի աշխատասենյակում եւ բնակարաններում, որի ընթացքում բնակարանից հայտնաբերվել են զենք, զինամթերք, որոնց ձերբերման եւ պահելու օրինականությունը ստուգվում է։ Որոտանի գյուղապետը ձերբակալվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրչի 154-րդ հոդվի 3-րդ մասով նախատեսված հ չուն կատարելու կասկածանքով նախաքննությունը շարունակվում է Խաճարանի քաղաքապետը չի ընդունում մեղադրանքը։ Նրան կալանավորելու միջնորդությունը ներկայացվել է։ Խաճարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանին մեղադրվելու առաջադրվել նրան կալանավորելու միջնորդությունը ներկայացվել դատարան։ Փարամազյանը մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրչի 38 գիծ 178-րդ հոդվածի 3-րդ մասով խարդախտանա օժանդակելը կամ կազմակերպելը, հհքո 311-րդ հոդվածի 4-րդ մասով կաշառք ստանալը եւ հհքո 154 կետ 2-րդ հոդված երկրորդ մասով ընդրողներին կաշարքտալը կաշարքստանալը ընջությունների ժամանակ բարեգործության արքելքի խախտումը կամ ընդրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելը առաջադրված մեգադրանքում 파라마զյանն իրան մեğavor չի ճանաչում այս մասին Facebook-յան իր աճում հայտնել է Խաճարանի կա քաղաքապետի աշխտբան Լուսինե Սահակյանը Մանվել Փարամազյանի ձերբակալման իրավաճապությունը մեր կողմից վիճարկվում է դատարանում միաժամանակ վարույթ են իրականացնող მარմինը դատարանը ներկայացրել Մանվել Փարամազյանին կալանավորելու մասին միջնորդություն, որոնք քննվում են Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի կենտրոնի նստavayրում։ Առաջադրված մեղադրանքները Մանվել Փարամազյանը չի ընդունում, գտնում է, որ այս ամենն իր նկատմամբ սանձաձերծված քաղաքական հետապնդման շղթայի մի մասն է։ Արաճադրված ողա դրանքը կապված է 2017 թվականին Մանվել Փարամազյանի ընկերներից մեկի կողմից սեփականատիրոջից հողատարածք ձեռբերելու ապահետագայում երրորդ անձի ավելի բարձր գնով վաճառելու մի պատմության հետ, որի ընթացքում հողատարածքը ձեռքբերողն ու վաճառողը այդ գործարքը parzապես իրականացրել են իրազգականի անվاط, թեև նշված գործարքն իրականացվել է օրենքով սահմանված կարգով, նոտարական կարգով, կադաստրային գրանցումով ու չի ենթադրում որևէ ապօրինություն եւ անհասկանալի է թե դրա ինտեքստում ինչպես է հնարավոր հանցակազմ նշmark այնուամենայնիվ ինքը Մանվել Փարամազյանը որևէ առաջություն չի ունեցել այդ գործարքի հետ առաջադրված մեгаդրանքին առավել փաստարկված եւ մանրամասն կանրադառնակ առաջիկայում նման պարագայում տեղի ունեցածի մեջ հանցագազմ նշмарելը առավել եւս այդ, այդ ամենը Մանվել Փարամազյանի հետ կապելը ակնհայտ է դարձնում որ առաջվում ենք իրավական դաշտից դուրս գտնվող գործողությունների հետ մասնավորապես գրել է Լուսինե Սահակյանը Հրեշթով Թովմասյանը պահանջում է որ Հայաստանի Հանրապետության նախագահը ՍԴ-յում հարցաքննի որպես վկա դատավոր Արևիկ Պետրոսյանը եւս միացավ Թովմասյանի առաջարկին դարձյիկ հայտնելով որ Հայաստանի Հանրապետության նախագահին հravirելն ու լսելը անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի դատավոր Հովմասյանը պահանջում է, էնք, էն, որպեսի Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրավիճի դատարան եւ ողջամանուտա թե ինչու է արտահերթ խորհրդարանական ընտրությունները նշանակել հատկապես 20-ին։ Այս առաջարկով Թովմասյանը հանդես եկավ այսօր ՍԴ-յում մեկնարկած ընտրությունների արցունքները վիճարկող 4 քաղաքական ուժերի ՍԴ դիմումի քննության ժամանակ։ Կողմերն իրենց դիմումներով բարձրաժայնել են հարց, որ կարող է սամիտումնա որ է արված։ Կողմերից մեկի համար առավելություն ստանալու համար ասած աս Թովմասյանը հավելելով, որ ներկապահին դատարան կանչված պատասխանող կողմից ովևէ մեկը այդ հարցի պատասխանը ունի եւ իրավասու չէ դրան պատասխանել։ Դատավոր Արևիկ Պետրոսյանը եւս միացավ Թոմասյանի առաջարկին, կարծիք հայտնելով, որ Հայաստանի Հանրապետության նախագահին հրավիրելն ու լուսասալը անդրաժեշտություն է։ Դատավոր Վահե Գրիգորյանն էլ հետաքրքրվեց Թոմասյանի համար էական է, որպէսի ՀՀ նախագահը հրավիր við դատարան, թէ կարող է նաեւ գրավոր պատասխանել Սադայի հարցմանը։ Ես ուզում եմ Հանրապետության նախագահից դատարանում լսել, որ իր վրա որևէ ճնշում չի եղել, որևէ հարկադրանք չի եղել եւ ինքը միանձնյա որոշել, թե խորհրդակցել է, ասաց Թոմասյանը, პარզաբանելով, որ գրավոր տեղեկատվություն ստանալու եւ որպես վկա հարցակննվելու կարգավիճակները միանգամայն տարբեր են։ Ադրուչան արդյունքների հartsով ՍԴ-ն ի՞նչ է սկսվել ե միշտորթեցին որ Գրիգորյանը չմասնակցի ՍԴ դատավորներ Վահե Գրիգորյանը, Արթուր Բաղարշյանն ու Երվան Խունդակարյանը բանավոր կերպով դեմ արտահայտվեցին Հրայթ Թովմասյանի առաջարկին ՍԴ նախագահ Արմեն Դիլանյանը սակայն առաջարկés միշտորթությունը քննարկել այսօր ժամը 18:00-ից հետո ինչը ցույց կտա չընդհատել բուն դատական քննության ընթացքը Դիլանյանի առաջարկըն ընդունվեց սակայն Թովմասյանը հայտարարեց որ դա օրենքի խախտում է ու ինքն այդ խորհ Իշցենք, որ հունիսի 20-ին կայացած խորհրդարանական արտահերտ ընտրություններում Անցողիկ շեմը հաղթահարել են ՔՊ-ն 53.92% ու Հայաստան Դաշինքը 21.04%։ Պատիվ դաշինք ունեմ Դաշինքն էլ 5.23% խորհրդարան կանցնի իրավունքի ուժով, որպես երրորդ ամենաշատ ձայներ ստացած քաղաքական ուժ։ Հայաստան Դաշինքը, Զարթոնք ազգային քրիստոնյական կուսակցությունը, Հայոց հայրենիք կուսակցությունը եւ Պատիվ ունեմ կուսակցությունների դաշինքը ԱԺ արտահերտ ընտրությունների արդյունքները վիճարկել են հունիսի 2-ին ՍԴ ներկայացված ությունների արդյունքներն անվավեր ճանաչել կամ անվավեր ճանաչել եւ սահմանել մանդատների ճանաչման նոր կարգ կամ անվավեր ճանաչել եւ նշանակել ընտրությունների երկրորդ փուլ։ Հայաստանն դաշնքը միշտ որթելով որ Վահե Գրիգորյանն իրաց գործի քննությունը չմասնակցի։